300 միլիոն դրամ նոկաուտ մրցաշարում, մանրամասները Vivarobet KTM կայքում։ Շնորհակալ եմ այս նորույթան համար, որ մենք կարող ենք այստեղ նաև ներկայացնել այլընտրանքային տարբերակը եւ նաեւ ուրախ եմ, որ ուսանողներ են այստեղ եւ հուսով եմ ակտիվ քննարկում կունենանք։ Ուրեմն մենք բնականաբար այն ինչ որ այսօր առաջարկել ենք, դրա մի մասը նաեւ առաջարկել ենք դեռևս 1 տարի առաջ, երբ որ ներկայացվեց կառավարության կառուցվածքը, արդեն այն համակարգը ներդնելիս, որը որ մենք կոչում էինք եւ այսօր էլ կոչում ենք սուպեր վարչապետական կառավարման համակարգ, որտեղ խորհրդարանի դերակատարումը հնարավորինս նվազեցված է եւ այս համակարգը ըստ էության ավելի փակ, ավելի ոչ ժողովրդավարական, ավելի ոչ վերահսկելի համակարգ է։ Այսօր բնականաբար կա հնարավորություն այդ համակարգը վերափոխելու, կազմականդելու եւ նոր ավելի բաց եւ ժողովրդավարական համակարգ ներդնելու, եւ մեր առաջնային նպատակը հենց սա է։ Հաջորդ նպատակները վերաբերում են նաեւ մեր տնտեսության զարգացմանը, կառավարության առաջնահերթություններին, եւ մենք կարծում ենք, որ կառավարության կառուցվածքից նաեւ պետք է երևա տվյալ կառավարության առաջնահերթությունները, թե ինչ ոլորտներ են տվյալ կառավարության համար առաջնահերթ։ Մենք ըստ էության մինչ օրս նաեւ այստեղ պետք է ասեմ, որ մեր գործընկերներից չենք լսել հիմնավոր պատճառաբանություն, թե օրինակ որ նախարարությունը ինչու է միանում մյուս նախարարությանը, որտեղ դրանք շատ մեխանիկորեն միավորումներ են առաջին հայացքից եւ չկա ազդեցության գնահատման գնահատական, չի ասվում, թե օրինակ որ միանում են դրա արդյունքում ինչ կտեղի կունենա, ուղղակի ասում են այսպես ավելի արդյունավետ կլինի, բայց այդ արդյունավետության վերաբերյալ մենք տեղեկություններ չունենք։ Եվ այս առումով նաև մենք կարծում ենք, որ մեր առաջարկությունը նաև հստակության կոգնի, որ նաև հեղինակները, կառավարությունը ստիպված ավելի հիմնավորի, թե ինչու են տվյալ մարմինները իրար միացվում։ Այն որ գործադիր իշխանությունը Հայաստանում ուրճացված է, դա ակնհայտ է, միշտ է ասվել, բայց տպավորություն կա, որ հիմա կարող է կրճատվեն այնպիսի մարմիններ եւ ստորաբաժանումներ, որոնք որ ըստ էության կարող է պետք չէ այդ ձեւով կրճատել, եւ ըստ էության դժվի աշխատանքը եւ դժվի պետության կողմից մատուցվող ծառայությունների որակ եւ ընդհանրապես ծառայություններն ըստ էության։ Լուսար Հայաստան կուսակցությունը առաջարկել է մի տարբերակ, որով որ մենք նախատեսում ենք 14 նախարարություններ, բնականաբար միավորումները ըստ մեր պատկերացրած տրամաբանության քաղաքականության ներքո են, եւ ես հիմա կներկայացնեմ մեր տարբերակը։ Ուրեմն 14 նախարարություններ են։ Առաջինը մենք միշտ պնդել ենք, որ ազգային անվտանգության ծառայությունը պետք է յետ վերադառնա կառավարության կառուցվածք, ինչպես որ եղել է մինչեւ օրինակ դրա առանձին մարմին դառնալը, դա դեռևս Ռոբերտ Քոչյանի ժամանակ է եղել։ Մենք առաջարկել ենք ունենալ ազգային անվտանգության նախարարություն, որտեղից դուրս է գալու անպայման քնչական դեպարտամենտը, քնչական մարմինը, եւ միանալու է քնչական կոմիտեին։ Եթե հիշում եք, երբ որ Հայաստանում ընդունվում էր քնչական կոմիտեի մասին օրենքը եւ քնչական միասնական մարմին ունենալու մասին օրենսդրությունը, իշխանության ներսում եղան լոբինգներ, եւ այդ լոբինգները հասան նրան, որ օրինակ ԱԱՑ-ի քնչական մարմինը պահպանվեց այնտեղ որոշակի խնդիրներ լուծելու համար։ Ես անկանդադառնամ նաեւ ՊԵԿ-ի հետ կապած, որովհետեւ նույնը վերաբերում է ՊԵԿ-ին։ Այսինքն ԱԱՑ-ն որպես նախարարություն ենք տեսնում քաղաքական իր պատասխանատուով, կառավարության անդամ, սակայն առանց քնչական կոմիտեի։ Այս փուլում այսօրվա գործող համանդրությամբ, ինչ որ ասում ենք, այսօրվա գործող համանդրությամբ ենք ասում, որովհետև եթե համանդրությունը փոխելու լինենք, բնականաբար կարող ենք ունենալ նաև այլ առաջարկներ։ Աշխատանքի սոցիալական հարցերի նախարարություն, երրորդ առողջապահության նախարարություն, արտաքին գործերի նախարարություն, եւ մենք այստեղ պահպանում ենք գյուղատնտեսության նախարարությունը։ Տեսեք, կառավարությունը առաջարկում է գյուղատնտեսության նախարարությունը կրճատել։ Մենք գտնում ենք, որ օրինակ 18 թվականի տվյալներով Հայաստանի ՀՆԱ-ի 16%-ը գեներացվել է գյուղատնտեսության կողմից։ Եվ մենք կարծում ենք, որ գյուղատնտեսության նախարարությունը, եւ նաեւ սա հայտարարվում է որպես գերակա ճյուղ, արտահանմանը միտված ճյուղ, որ այ պետք է մեր գյուղատնտեսական արտադրանքը արտահանվի, մենք գտնում ենք, որ պետք է ունենանք այսպիսի նախարարություն, եւ հնարավոր է մի օր մի շոր փուլում դրա կարիքը չլինի, բայց դա շատ դեռ երկար աշխատանք ունենք կատարելու, երբ որ պետության կառավարիչ կազմակերպիչ դերը այլևս հնարավորինս նվազ կլինի, երբ որ մենք ունենանք շատ զարգացած ինստիտուտներ եւ համակարգեր։ Այսօր դեռ դրա, բնականաբար, մեր կարծիքով դրա ժամանակը չէ։
ենթակառուցվածքների եւ տարածքային զարգացման նախարարություն, իրավական հարցերի նախարարություն, արդարադատության նախարարության փոխարեն, մենք առաջարկում ենք արդարադատության նախարարության անվանումը փոխել եւ անվանել իրավական հարցերի նախարարություն, որտեղ Հայաստանի Հանրապետության Սահմանության համաձայն արդարադատությունը իրականացնում միայն դատարանները եւ երկար տարիներ քաղաքացիները շփոթության մեջ են եղել նաեւ հաշվի առնելով ցածր երիտասարդություն նույնպես, բայց տպավորություն կա, որ այս նախարարությունը պատասխանատվություն է կրում երկրում արդարադատություն իրականացնելու, չգիտեմ, արդարություն հաստատելու, կամ սոցիալական արդարությանը հասնելու, հա, առումով, բայց այս նախարարությունը այս առումով որևէ պատասխանատվություն չի կրում, շատ նվազ մեխանիզմներ ունի դատական իշխանության վրա ազդելու, եւ այս առումով մենք կարծում ենք, որ այս նախարարությունը զբաղվում է իրավական հարցերով երկրում եւ պետք է կոչվի իրավական հարցերի նախարարություն։ Հաջորդը՝ կրթության, գիտության եւ սպորտի նախարարություն, որտեղ մենք չենք ներառում մշակույթի նախարարությունը, եւ մենք այստեղ էլ գտնում ենք, որ ինչպես գյուղատնտեսության նախարարությունը, մշակույթի նախարարությունը նույնպես պետք է մենք ունենանք որպես առանձին գործող մարմին։ Շատ պարզ թարմ օրինակ է վերջին զարգացումները օպերայի հետ կապված, եւ այս առումով ես պետք է ասեմ, որ փաստարկ, որ այ վատ է աշխատել նախարարությունը, դա համար պետք է լուծարել կամ բան, դրանք փաստարկներ չեն։ Հիմա նոր նախարարություններ կան, պետք է ունենանք լավ աշխատող, արդյունավետ աշխատող մշակույթի նախարարություն։ Ընդհանրապես մեր պետությունը նաև մշակույթային պատերազմի մեջ է գտնվում, եւ մեր ազգային ինքնության մեջ մշակույթը մեծ դերակատարում ունի, եւ մենք կարծում ենք, որ նաև մեր ինքնության պահպանման առումով, նաև 10 միլիոն հայերին սպասարկելու առումով մշակույթի նախարարություն ունենալը այստեղ շատ կարևոր հանգամանք է։ Հաջորդ նախարարությունը, որը նոր նախարարություն է, կոչվելու է ներքին գործերի նախարարություն։ Կրկին մենք գտնում ենք, որ ոստիկանությունը որպես առանձին հիմա վարչապետի ենթական մարմին պետք է վերադառնա կառավարության կառուցվածք, եւ մենք պետք է ունենանք ներքին գործերի նախարարություն, որին միացվելու է այն նախարարությունը, այսինքն արտակարգ իրավիճակների նախարարությունը, եւ ըստ էության այս նախարարությունը զբաղվելու է երկրի ներսում տեղի ունեցող ներքին անվտանգության հարցերով, եւ նաեւ բնականաբար քաղպաշտպանություն, որը որ դրված է ըստ էության այնի վրա, այսինքն այնը նույնպես հիմա ռազմականացված ծառայության բնույթ է կրում, չէ՞, ջրամբարներ են հսկում, բաներ անում, որը որ ըստ էության ներքին գործերի նախարարության գործառույթներից պետք է լինի։ Շրջակա միջավայրի նախարարություն, պաշտպանության նախարարություն, տնտեսական զարգացման եւ նորարարությունների նախարարություն, ֆինանսների նախարարություն, որի մեջ ներառել են պետական եկամուտների կոմիտեն, որից դուրս է գալիս էլի քնչական դեպարտամենտը եւ միանում է քնչական կոմիտեին, այսինքն նույն մարմինը ինքը չպիտի ունենա այնպիսի մեխանիզմ, որ ըստ էության որպես չագուճ կիրառվել է հարկատուների եւ հարկային ոլորտում, հա, վարչարություն իրականացնելիս, եւ այս առումով նաեւ մենք բազմաթիվ վատ փորձեր ունենք, պրակտիկաներ ունենք։ Ուրեմն մեր նախարարությունների թիվը հասնում է 14-ի։ Մենք միաժամանակ առաջարկում ենք, որ կառավարության վարչապետի աշխատակազմ ներառվի պետական վերահսկողական ծառայությունը եւ չլինի վարչապետին որպես ենթակա առանձին մարմին, եւ նաեւ առաջարկում ենք, որ երրորդ փոխվարչապետի հաստիքը պահպանվի եւ ոչ թե կառավարության կառուցվածքում ստեղծի վարչապետի աշխատակազմում սփյուռքի հարցերով հանձնակատար, որը խորհրդարանական դաշտից դուրս է մնալու, էլի վերահսկողությունից դուրս է լինելու, այլ փոխվարչապետի մակարդակ բարձրացնենք։ Սա նաև սփյուռքի կազմակերպությունների առաջարկությունն է եղել, եւ որը կարևոր է հայաղապահական դաշնակցության առաջարկությունն է սա նաև, եւ մենք կարծում ենք, որ առաջարկությունը շատ տեղին է, քանի որ տրվում է վատ մեսիջ, վատ ուղերձ սփյուռքին, որ նախարարությունը ձեզ սպասարկող, ձեր ոլորտը կարգավորող կրճատվում է, դա վատ ուղերձ է, եւ ասում են, որ այ հիմա կունենանք հանձնակատար, որ ավելի լավ կզբաղվի, մենք կարծում ենք, որ այդ լավ ուղերձը պետք է տալ ավելի բարձր մակարդակում, եւ ասել, որ այդ նույն հանձնակատարի գրասենյակը, որ 25 հոգանոց, որ նախատեսնում պիտի լինի վարչապետի աշխատակազմում, այդ հանձնակազմը կարող է սպասարկել մի փող վարչապետի, որը մեր նախագծում կոչվում է սփյուռքի եւ հայրենադարձության հարցերով փող վարչապետ։ Եվ ես կխնդրեմ հիմա մեր գրաֆիկը, մեր տարբերակները ես հիմա ուղղակի նաև ցանկանայի ցույց տալ այս ձևով, ինչու, որովհետև Ռանջան մտածրու, այստեղ շատ ակնհայտ, ես ուզում եմ ցույց տալ խորհրդարանական վերահսկողության գործոնը։ Տեսեք, սա մեր տարբերակն է, ուրեմն ես կարողացա տարբերակ, որտեղ կա հայալաշ, որտեղ կա, տեսեք, երկու փոխարշապետ, մեկին արդեն կրճատած տարբերակը դինեն կառաջարկում, եւ այստեղ տեսեք վարչապետի ենթակա մարմինները ԱՑ, ոստիկանություն, պետական վերահսկողական ծառայություն, այս մարմինները դուրս են
Այս բանին դուրս են քաղաքական վերահսկողությունից։ Ամեն մի գերատեսչությունը իր բյուջեով, իր գործառույթներով, քաղաքացիների իրավունքների եւ շահի հետ իրավունքության արժե մի քանի նախարարություն ezerով կարող ձևակերպել։ Բայց քաղաքական վերահսկողությունը այս կարգի ենթակա բանիներ կա, որոնք նույնպես քաղաքական վերահսկողությունից դուրս են եւ այն քաղաքականության նշակողների հետ ըստեղիչան կապ չունեն։ Մեծ համար այս համակարգը քաոսային համակարգ է եւ նաեւս համակարգով բնականաբար ավելի շատ կրճատումներ են նախատեսվում, քան այն համակարգը, որ մենք ունենք։ Հիմա մեր համակարգը։ Մեր տարբերակներից արդեն բանալով ներկայացրեցի, ես ուզում եմ ուղղակի ֆիստալ քաղաքական վերահսկողության վերակատարումը։ Տեսեք, կավաչապետ, 3 փոխվաչապետներ, որոնք կառավարության անդամ են, 14 նախարարներ, որոնք բոլորը կառավարության անդամ են, եւ ամբողջ թիմը քաղաքական վերահսկողության ներքո է։ Այս մարմինները, որոնք ենթակա մարմիններ կային, ներառված են յուրաքանչյուրը 1 ոլորտային նախարարության համակարգում։ Եվ այս առումով նաեւ այս մասերով մենք կարող ենք այո բանավեճերի բռնվել, այս մասերով քննարկելու տեղ կա, կարող ենք բանավեճի բռնվել եւ այդ մասով ասեն զիջումներ ունենալ։ Բայց բնականաբար կարելի գծեր ունեն, որ այս ֆիլիցիան խորհրդանական վերահսկողությունն է եւ ավելի ժողովրդավարական, ավելի ներառական եւ ավելի արդյունավետ գործող կառավարման համակարգ ունենալ։